Բանկ ասում։ Ազգային ժողովի պատգամավոր պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյան այսօրվա երիտասարդների հետ մեծ հույսեր է կապում, ըստ նրան նրանք պետք է լինեն առավել նախաձեռնող, վստահ, բանիմաց եւ որ կարեւոր է պատրաստական, որպեսզի կարողանան իրենց առջեւ դրված երկու կարեւորագույն խնդիրները լուծել։ Դրանք են ակտիվ մասնակցություն ունենալ երկրի կայացման գործում, յուրաքանչյուրն իր մասնագիտությամբ ծառայություն բերելով եւ զուգահեռ մտածել ընտանիք ձևավորելու մասին։ Երիտասարդների հետ հերթական հանդիպումը Կարեն Կարապետյանը կրկին սկսում է հայրաբար ու ընկերաբար։ Առանցքում տնտեսության զարգացումը այդ գործում երիտասարդների հնարավոր ներգրավվածությունն է, նաև առկա մարտահրավերներն ու ցանկալի փոփոխությունները։ Այսօր առկա են բազմաթիվ խնդիրներ, դրանցից գլխավորը պետության անվտանգությունն է, բայց նույնքան կարևոր է մտավոր ուժի պահպանումն ու զարգացումը։ Ըստ Կարապետյանի, առաջին հերթին պետք է դաշտ ձևավորել, որպեսզի այսօրվա երիտասարդը չմտածի հայրենիքը լքելու մասին։ Ամենամեծ ազգային անվտանգության խնդիրը դա այդ շարժիչ ուժի արտամղումն է երկրից, իսկ ովքեր են մնում գյուղերով ձեր մոտ մանեգետ, հայրիկները գնում են, ջահելները գնում են, աղջիկները զարմանում ես, բանը գեղեցիկ սիրուն աղջիկներ, այս տարեխներ մոռացել են, որ պետք է ամուսնանան։ Ձեզլա վերաբերվում, հլը նայեք ինձ իրուն երեխեք են։ Իսկ որպեսի կանխվի մտավոր ներուժի արտագաղթը, պետք է ներդրումները ավելացնել, աշխատատեղեր ստեղծել, ասում է Կարապետյանը, տնտեսագիտական լուրջ վերլուծություններ է արել, գիտի և փողերի տեղը և դրանք շրջանառության մեջ դնելու բանաձևը, պետք է սահմանել խաղի հստակ կանոններ, տնտեսվարողի համար ստեղծել շահույթով աշխատելու հնարավոր պայմաններ, երկիրը զարգացնելու այլ ճանապարհ չկա, բացի տնտեսությունը զարգացնելը։ Եթե ներդրում չի լինում, աշխատատեղ չի ձևավորվում, վերարտադրության պրոցես չի լինում, բյուջե փող չի գնում, ուրեմն ներքին ինվեստորները պետք է բարձերի տակից կամ դրսից, որ հանել են ընդ ավելի շահույթաբեր մթնոլորտում են աշխատում, հետ պետք է բերեն և դնեն այստեղ։ Ասենք տնտեսվարողը, ինքը ուզում է online-ի, որտե՞ղ է փողը վերցնում, բանկերի, չէ՞։ Բանկի փողը պետք է այժմ լինի, թանկա ծախվում բանկի փողը։ Ուրեմն այստեղ ընդդիր ունենք արգային քաղաքականությունը, անհասկանալի բաներ կա այդտեղ և ամեն շաբաթ, ամեն ամիս արագ փոփոխություններ։ Տնտեսվարողը չի ասում հետևից ասնի, հարգայինն էլ մտնում ասում է խախտել ես օրենքը, և բայց շաբաթը մեկ խաղի կանոն մի փոխի։ Եվ որպես քաղաքական գործիչ, եւ որպես բարերար տնտեսագետ ու վերջապես երկրի առջև ծառացած մարտահրավերներով մտահոգ մարդ, Կարապետյանը նաեւ պայքարի բանաձև ունի, համակարգը ներսից պետք է առողջացնել։ Այդ տեսակների կրի պետք է լինի, որ այն տեսակը, որը ուզուրպացնում է ինչ-որ բաներ, այդ տեսակը պետք է աշանաբար դուրս մղվի։ Կոպիտ ասած կեղտաջրերը պետք է կամաց-կամաց մաքրվեն այս դաշտից, այլապես շնչել հնարավոր չի, և ժամանակի էլ չունենք դրա։ Եվ այս դինամիկան դուք նայեք, ոնց ենք անվտանգություն ապահովելու, եթե տնտեսություն չզարգացնենք, ոնց ենք պահելու մեր ժողովրդին և չոտարենք այն սերուցքը, որը դուրս է գալիս Հայաստանից։ Իս սերուցքը, իմ կարծիքով, ձեր և ձեզանից մի քիչ, մի 10 մինչև այդ դիապազոն են ակտիվ երիտասարդներն են, որոնք կարող ուժեն, որոնք այստեղ իրենց ճանապարհը չեն տեսնում և ստիպված բռնում են օտարամայի ճամփեքի ուղղվածությունը, և ամեն մեկը փնտրում է իր բախտը օտար երկրներում։ Դա լավ է, թե վատ չեն քննարկում, բայց ունենք այն, ինչ ունենք։ Ցանկացած երկրում մեծամասնությունը չի շարժում երկիրը, փոքրամասնությունն է շարժում։ Այդ փոքրամասնությունը, այդ ակտիվ երիտասարդությունն է կարող ուժն է, լավ կրթություն ստացած միգուցե, կարող ուժն է, պրոգրեսիվ պահվածք ունեցող ուժն է, որը իր հետևից տանելու է պետությունը, տնտեսությունը, քաղաքականությունը, այդ վաղը դուք եք մեզ փոխարինելու։ Հանդիպման ընթացքում Կարապետյանը նաև պատասխանեց երիտասարդներին հուզող հարցերին. «Ես ձեզ հետ եմ, ձեզանից մեկն եմ»,  ավելացրեց պատգամավորը ու հանդիպումն ավարտեց այնպես, ինչպես սկսել էր, բարձր տրամադրությամբ։ Կթողեք հետներդ նկարվեմ միանգամից։ Ես ձեր եմ, ես եմ։Ես ինքս սատարում եմ նրան և իհարկե շատ ուրախ եմ, որ ռեյտինգային ընտրությունը հնարավորություն է տալիս, որպեսզի մենք մեր ձայնը տանք նրանում, նախընտրում ենք ու ուզում ենք տեսնել խորհրդարանում, եթե կա ինչ-որ ուժ, որը կարող ինչ-որ բան փոխել մեր ներկա իրականության մեջ, ըստիս դա պարոն Կարապետյանի։ Վստահ ենք մենք պարոն Կարապետյանի վրա և իհարկե գտնում ենք մենք այստեղ ենք և գտնում ենք հատկապես զրույցից հետո, որ միակ թեկնածուն, որ կարող ինչ-որ բան փոխել
մեր մարզի համար, երկրի համար, համոզված եմ, որ դա կարող է լինել Կարապարան Կարապետյանը։ Արջևում հանդիպումներ են այլ ոլորտների ներկայացուցիչների հետ։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։